Սասնածռեր խմբի անդամ Արայիկ Խանդոյանի եղբայրը Արարատ Խանդոյանը դեռևս կմնա կալանավորված։ Նրա խափանման միջոցը վերացնելու հարցով դատական նիստն այսօր հետաձգվեց, քանի որ Արարատ Խանդոյանը չէր բերվել վերաքննիչ քրեական դատարան։ ՏԴԽ-ը իր առաջարկեց, որ առանձին պաշտպանյալի գործը սկսեն, սակայն ես առարգեցի, դատարանի միջնորդությունը բավարարեց։ Արարատ Խանդոյանին մեղադրանքի առաջադրվել զանգվածային անկարգություններին մասնակցելու եւ ոստիկանների նկատմամբ բռնություն կիրառելու հատկանիշներով։ Որևէ ապացույց քննիչի կողմից դատարանին չներկայացրեց Արաջասյանի դատարանին, որ իմ պաշտպանյալը նման առարկ է գործել։ Այնտեղ տեսանյութերում հստակ երևում է, որ Արարատ Խանդոյանը միայն հանգստացրել է եւ հանդարտման կոչեր է հնչեցրել։ Այսօր գտնում ենք, որ իր եղբոր համար է ինքը կալանավորված։ Փաստաբան Արաղ Արագյոզյանը նաեւ Սասնածռեր խմբի անդամ Հովհանես Հարությունյանի շահերի պաշտպանն է։ Վերջինս պատգարակով այսօր բերվել է դատարան եւ վերաքննիչը մերժել է Հովհանեսի խափանման միջոց կալանավորումը վերացնելու մասին միջնորդությունը։ Այս դատարանները միայն սպառման միջոց են։ Այս դատարանների վիճակի չեն արտարադատություն իրականացնելու, եվրոպական դատարան ենք դիմելու Աբորինի կալանավորման համար։ Որդուն Արարատ Խանդոյանին ազատ տեսնելու հույսով իթիվս այլ քաղաքացիների այսօր դատարաններ եկել նաև Ռիմա Խանդոյանը։ Նրա վստահեցմամբ որդին որևէ մեղավորություն չունի ու եթե դատարանը ազատ չարցակի, ինքն իր ձևով դրան պատասխան կտա։ Մեզի բնակարան են տվել, այդ բնակարանն էլ կհանձնեմ իրանց, այդ կոչումներն էլ կհանձնեմ իրանց։ Ես որպես հերոս իմ այր ստացել եմ նախարարի ձեռքից, իսկ ծովակալիսակով մետալը որպես հերոս իմ այր այդ պարգևներն էլ բոլորն իրանց։ Տիկին Ռիման լավ կարծիքի չէ դատական համակարգի մասին, սակայն Արարատի դեպքում հույս ունի, որ ազատման որոշում կկայացվի, մանավանդ որ նրա առողջական վիճակը վատ թարացել է։ Իրա մի պոչկան հեռացված է, իրա լյարդի 1/4 մասը հեռացված է, փայծաղ չունի, հաստաղին 30 սանտի պլաստմաս է դրված, երևի ինձ ասված է պահում, որ ես իմ երեխեքիս առողջ տեսնեմ, նոր գերեզման գնա։ Դատական նիստը տեղի կունենա օգոստոսի 12-ին։